պատրոնը տեխնիկան ընդհանրապես գրավել ինչ որ կերպ դիմագրավել այսպես ասեմ այդյան չի դիմագրավի չի դիմագրավի որովհետև հասարակության հիմքը հասարակությունը նստած է շահի վրա շահամոլության վրա է նստած է հասարակություն Ավելի լավ է հիմա փող ծախսել թատրոն ունենա, քան թե հետո բանդեր եւ հիվանդանոցների վրա փող ծախսել։ Իսկ դա մենք չենք հասկանում։ Այդ բանը մենք չենք հասկանում։ Դա մենք չենք անում, ոչինչ չենք անում։ Բայց ըստ դրան կենտրոն հերոսանքերից, այստեղ մի ուրիշ հարցեր կա, ասենք ինչ է ներկայացվում երեխաներին, այ մենք ինչ կանովա գրավիչ։ Խորհրդարանի որն է խաղացանկը։ Ասենք միայն շահը ոչի, չէ՞, նաև ասենք բեմադրվող ներկայացումներն են։ Չէ, գիտեք ինչ կա, եթե ասենք ինձ մոտ ծնողները բերում են ամենափոքրին, այդպես դասավորվեց։ Ես Թումանյանի անվան թատրոնի հետ կապս շատ այդպես մշտական է, եւ բայց դասավորվեց այդպես։ Ակուրիս տեխնիկային թատրոն հիմա բերում են ամենափոքրին, տատիկները հիմնականում տատիկ պապիկները թորնիկներին բերում են։ Սա ինչ որ մի կողմն է հասարակության։ Գալիս են նայում են եւ այլն։ Այդ երեխան որ տուն է գնում, հո ամեն շաբաթ գիրակ, մեզ մոտ ներկայացնում են շաբաթ գիրակ։ Ամեն շաբաթ գիրակի ոչ կարող բերի ներկայացնել։ Եվ հետո թատրոնը ոչ կարող ամեն շաբաթ գիրակի նորմալ ցույց տա։ Դա հնարավոր չէ այդպեսի բան։ Այն մյուս օրերին ինչ անում։ Հերոստացույցի մոտ ատրճանակ, կրիվ, թուքումուր, հայհոյանք, հա՞։ Էկրանի վրա աղջիկները իրար բսկտեն փողոցում, պարկեն հատակին, ասֆալտի վրա։ Այս չի մեր ցուցադրածը։ Ուղղված դրան դուք ինչ կասեք։ Ես խաղացանկի մասին եմ։ Ես մասին։ Եթե խաղացանկը ասեցինք, էլի է խաղացանկը։ Դրանցն է, ինչ ուզում եք պատրաստ։ Մի գիտեք ինչ կա։ Այդ բանները թողեք, ներողություն գայք ջան, շատ ներողություն եմ խնդրում։ Այդ ստանդարտ հարցերը թողեք, ես դրա համար չեմ եկել այստեղ։ Եթե ես իմանայի, որ այդ հարցերը պիտի դա, իսկի չէի եկա, որտեղ ես հասարակությունը բուժելու նպատակ ունեմ։ Ես հասարակության մեջ այն դիրքը չունեմ, որ իմ գործած պեղանին, այդ դեղամիջոցը, ձեր առաջարկած դեղամիջոցը ո՞րն է հասարակությունը բուժելու։ Հասարակությունը պետք է այն արմատից բուժվի, որտեղ այդ արմատի վրա ինչ էլ որ պատվաստեք, գարշելի է ստացվում։ Ինչով բուժվի այդ արմատը։ Ձեր վերաբերմունքով։ Ձեր դուք եք վերաբերում, իմ վերաբերմունքով, Գագիկի վերաբերմունքով, ձեր բոլորի վերաբերմունքով։ Եթե այսօր թերթերը այսօր մանուկների միջազգային օրման չեն անդրադարձել, սա հասարակություն չի, սա խանութ է։ Պարոն, ես